Գյուղացին այսօր փառատանուտին հսկայական գումարներ ա տալիս, տեխնիկային, վառելիքին, ինչ գին ա նստում, ախր չանողը չի իմանում այդ բանը։ Ինչ գին ա նստում, ասենք, գյուղացու վրա 1 կիլոգրամ լոլիկը, խոսքի օրինակ։ Մտածում են իրանք այդ մասին։ Եվ Թուրքիան հեսա Թուրքիա դրան ախպերություն եք անում, գնացեք բերեք, լցեք թուրքական ապրանքը, ստե թունավորեք, ադրբեջանականը բերեք, թունավորեք։ Էդ ա նպատակը ամբողջ, որ փակվում է այդ շուկան ռուսական, որ թուրքանանք լրիվս։ Այսօր Ադրբեջանից գազ են բերում, բենզին են բերում, էժան մի քիչ։ Ոչ, բենզինը արտանետած գազերը հաշվել են ինչ ա իրանից ներկայացնում։ Դու ստուգել են այդ, երբ որ մեքենան օգտագործում է բենզինը, դուրս եկած գազերի ինչ է դուրս գալիս։ Մաքուր թույն, ժողովրդին թույնավորում են։